Հիշողության ཐարմացում, բարգավաճը եւ իր նպատակները։ Բարգավաճ Հայաստանը 2008 թվականի արտակարգ իրավիճակի մասին որոշմանը քվեարկել է կողմ։ 2008 թվականին Չ դատապարտել իշխանության 10-ը անմեղ զոհերի փաստով այլ հակառակը միշտ եղել է կոալիցիոն դաշնակից։ 2015 թվականին ժողովրդին միայնակ ողնելով քաղաքական պայքարում նրանք ըլքել են քաղաքականությունը։ Այս իրավիճակում խոսել որ ժողովրդին պետք է վճարել ապրոստի համար, բայց այդ վճարումները դու ինքդ Չես իրականացնում քո իսկ հիմնարկներում արդեն իսկ անազնիվ քայլ է։ Խաղակացին ամեն ինչի հիշում է եւ տեսնում է ամեն բան։ Իր Facebook-ի էջում գրել է Քրիստոֆ Սեփյանը։ Մովսես Հարությունյանը գրել է. Ռուսերեն Արցախում ստացել է պաշտոնական լեզվի կարխավիճակ։ Առաջին հայացքից շատերի համար սարսափելի թվացող իրողությունն իրականում այդքան էլ սարսափելի չէ։ Նախ կարևոր է արձանագրել, որ ռուսերենը ստացել է միայն պաշտոնական լեզվի դիկարխավիճակ այսինքն արցախում հայերենը եղել եւ շարունակում է մնալ միակ պետական լեզուն ինչն ամրագրված է երկրի ճանմանադրությամբ ռուսերենին պաշտոնական լեզվի կարգավիճակ տալը զուտ պայմանավորված է արցախում ստեղծված նոր իրավիճակով երբ երկում կան ռուս խաղաղապահներ եւ անհրաժեշտություն է առաջանում նրանց հետ թղթաբանությունն ու պաշտոնական գործունեությունը իրականացնել ռուսերենով բացի այդ վերոնշյալը որոշակի ժեստ է ուղղված Ռուսաստանի Դաշնությունը ցույց տալու համար արցախցիների եւ ռուսների բարեկամական հարաբերությունները, ինչի մասին պատերազմի ժամանակ վկայակոչել էր Արցախի նախագահը, ինչպես նաեւ որոշակի ակնկալիք Մինսկի խմբի համանախագահի երկրից Արցախի հարցում բարենպաստ լուծման հասնելու տեսանկյունից։ Լովա Եղիազարյանը գրել է. «Հայրենասիրությունը դարձրել են մասնագիտություն եւ ոմանք այն uzում են ուրիշներին սովորեցնել»։ Հաճախ լսում եմ՝ «Լավ հայրենասիրե, շատ հայրենասիր»։ Լավ բժիշկ, լավ սուցիչ, լավ քարտաշ, լավ կթվորուհի։ Լավ հայրենասերը ով է, շատ հայրենասերը ով է։ Լավ ու վատ չկա, շատ ու քիչ չկա։ Հայրենիքը կամ սիրում են, կամ դավաճանում, ու պատահական չի որ ասում ենք՝ մայր հայրենիք, ամեն ինչ ասված է։ Ռուզան ասատրյանն իր Facebook-ի էջում գրել է։ Բացի հայերից աշխարում ուրիշ քրիստոնյաներ էլ կան, չեմ հավատում։ Այո, չեմ հավատում։ Քանզի 44 օր Արցախի եւ Հայաստանի բնակիչները անեքսիայի ենթարկվեցին դե ֆակտո Ադրբեջանի ու Թուրքիայի կողմից։ Դե յուր է 6-7 պետության, որոնք ակտիվորեն ռազմամթերք էին մատակարարում ագրեսոր պետություններին։ Իր անկախությունն ու էթնիկ տարածքները պաշտպանող հայ ժողովրդի վրա փորձարկվող դարի վերջին միջազգայինորեն չթույլատրվող զենքեր կիրառվեցին եւ գենոցիդի ենթարկեցին հայ ժողովրդի վաղվասերունդը։ Բարի բուն մաստով ոչ մի քրիստոնեական պետության կողմից կտրուկ հայերի ու հայոց ազգը նոր կոտորածից փրկելու միջոցներ չկիրառվել են բացի մեր ազգակիցների ճնշման արցունքում հնչած մի քանի զևական ցավակցություններից զարմացած եմ ինչպես կարող է լռել վատիկանը եվրոպայի քրիստոնեա ազգերը ինչու՞ ոչ միև օրս հագայի դատարան չեն հանձնել միջազգային հանցագործները ովեր հրաման տվել աշխարին լռել ու ինչու ենք լռել մենք որովհետև չենք հավատում ան մարդ կայնոր են մեր գլխին վերած 21-րդ դարի աղետին որը չպետք է կատարվեր գենոցիդ ապրած ազգի հետ ու դեր խապկանկի մեջ մարդակերներին ժպտալու փորձ են անում ոմանք ինչպես կարելի է նենգամ իտալիևին ճանապարտալ հայաստանի միջով եւ նրա հետ մտերմության ուղիներ որոնել երբ բրունցկները թափահարելով կտանկների ընենթարկում գերեվարված տղաներին եւ միջազգային մամուլին ապակողմ նորոշում որ գերիներ չկան երբ արցախի մեխակավան ցյուղում 2017 թվականին կառուցված մայր աստվածածին եկեղեցի ացին վերջերս արգացված օրեն իր տեղից անհետացել է այսինքն ավիրել են եւ քարերն ով գիտե ջարդ ու փշուր են արել ու նախիջևանի գերեզմանակարերի նմանման ռացնելով լծրել Արաքս գետը աստվածածին սողոմոն ոքիթ վահան քոնոր տեսակին մենք չենք խոնարվելու մեր մեջ դեր խոսում է ազնվական հայը եթե այսօր կամ վաղ այդ հայ ինքնապաշտպանության համար լքի իր մարմինը չնեղանակ հայ սպանողներ Հայկ Թորոյանն իր Facebook-ի էջում գրել է. «Լավ, ես չեմ դուք եք։ Նայեք Հայաստանում ինչ օրս ոնց է շրջվում։ Ինքնահırdչակ տարիների նախագահ կոճվածը, որին դեյյուրը մերժել է համայն աշխարի հայերի 95%-ը։ Ավելին ասեմ, երբ նայում ես նրան հատկացված ծառայողական մեքենաները, նրան պետության կողմից հատկացված անվտանգության աշխատակիցների քանակը, հասկանում ես, որ ժողովրդի իհարկերից յուրաքանչյուր ամիս քանի միլիոն դրամ է հոդս ծնդում։ Ինչո՞վ միմերժվացի համար երկիրը քանդողի ու արդեն իսկ 2018 թվականին ադրբեջանի հետ բոլոր բանակցությունները փակուղի տարած ոմն մարթու համար մարտ որը գախտնի կերպով արցախի տարածքների շուրջ առ ու վաճարքի գին էր որոշում ինչը այդպես էլ գախտնի մնաց թե աջուրդը ինչքանով եւ ինչ պայմաններում ավարտվեց հայաստանի ի համանadrությունը կարված է հենց այս մերժվացի եւ երկիրը ներսից քանդած քոչարյան ռոբի հակով ով ամբողջ երկիրը օտար եթե վանունը դրեց գույք պարտքի դիմաց իսկ լրագրողների սիրալի վերաբերմունքը եւ ջերմ հարցադրումները ուղված մերժվածին եւս մեկ անգամ փաստում են այն մասին որ սերժ դեյուրը մերժված է բայց դե ֆակտո նա ավելի մեծ լծակներ ունի հայաստանի հանրապետության ցանկացած ներն են եւ նրանց դաբրոների միջոցներով են դարձել հաստավիզ դոլարով միլիարդատեր գեներալներ դեարի ու միխելագարբի sona arshunetsin grele jowovur jan minch hegaphokutuna 10 tari paikharumei serji dem futbolayin hraverkits sksat yerp ir nakhagahman hentz arachin tarin skses turkiayi hets sirakhaghi yev artsunkum 2009-in shveitsariayum tsunun darav azgadav hayturkhakan arzhanagrutyunnere vorteg turkian tchanachume hayastani aisorva sahmannere menkel turkiayina aisinkn men kayelevs pahanjater chenk yev izurenk shurch 100 tari paikarel mer patma ան հայրենիքի համար ուղիղ 10 տարի այդ ազգադավ արձանագրությունները մնացին Շվեցարիայում եւ մոլորության մեջ 빠հեցին աշխարի գերտերություններին ես որ ողջ գիտակցական կյանքս պայքարել եմ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման համար սերժի այս ազգադավ քայլի հետ չկարողացա հաշտվել եւ շուրջ 10 տարի իմ հոդվածներով պայքարեցի նրա դեմ հրաժարականը պահանջեցի ինձ հետ շատերն էին պայքարում սերժ դեմ այդ թվում շատ հարգարժան հեղինակ հակաոր մարտիկ այն ժամանակ ինչ թվում էր անկեղծ են իրոք սերժի դեմ են պայքարում բայց փոխության օրերին նրանք սկսեցին պայքարել արդեն նիկոլի դեմ մի պահկանգարա ինչ է կատարվում եկել է պահը որ հրաπαրակե դուրս եկել Փաշինյանը եւ կյանքի գնով փորձում է տապալել ռեժիմը այն որ տարիներով երազում ենք հիմա ինչու են այս մարտիկ դեմ դուրս եկել դրանցի ճարաչինա զարուհի փոստանջաններ տասնյականուններ կարող եմ նշել աստորեն նրանք պայքարում էին ոչ քին հետ բերելու համար բայց որ կարող էին սասնա ծռերը ՊՊԾ գունդը գravel սերժին տապալելու քոչին իշխանություն վերելու համար եւ յեղել են քոչի պրոյեկտը այդա գլխիս մեջ չէ տեղավորվում ՊՊԾ գնդի գravel ժամանակ ինչքան եմ թիկունք յեղել միայնի պաշտպանություն Ժիրայսեֆիլյանի տարբեր ժամանակներում 8 հոդված եմ գրել հիաստապությունը շատ մեծ եղավ որ Նիկոլի շնորհիվ դուրս գալով ազատություն սկսեցին Նիկոլին հայհոյել ու ոդկի տակ քանդել Ցավալի է, շատ ցավալի, բայց փաստ։ Ուզում եմ ասել, ինչքան խապնված ենք եղել, մի բուրազգենք, բայց ծախվածները վխտում են եւ մարդ չգիտի ում, ում վստահի։ Սթափվելու ժամանակն է, այլապես երկիր կկործանենք։ Գրող Հրապարակա խոս Սոնա Արշունեցի։ Սիրելի հետևորդներ, բաժանորդագրվեք մեր ալիքին եւ եղեք տեղեկացված։ Հասանելի դարձնենք ժողովրդի ձայնը հանրությանը։